Վերջին տարիների ընթացքում մեծ աշխատանքներ են կատարվել Նինոց Մինդայի համարյա բոլոր դպրոցներում։ Վերանորոգվել կամ հիմնովին կառուցվել են բոլոր կրթական հաստատությունները։ Նրանցից անմասն չի մնացել նաև Կատնատուի ոչ լրիվ միջնակարգ դպրոցը։ Այն այսօր ունի դպրոցին 100 համարյա բոլոր պայմանները բացառությամբ ջերուցման համակարգի։ Ներկայումս վերջինը ստակացվում է վառարաններով, ու երեխաների դասապրոցեսն անցնում է շատ տաք դասասենյակներում։ Սակայն տնօրենի հետ հարցազրույցում պարզեցինք, որ այս ուսումնական տարվա ընթացքում դպրոցը կունենա նաև բնական գազ և բաքսի համակարգ։ Մենք հնարավորինս ինչքան հնարավոր է ապահովում ենք դպրոցի նորմալ աշխատանքը, ու կա տվյալ նախատրյալները կան, տեսակ եվրո ստանդարտով զուգարանը սանհանգույցը լրիվ կառուցած է, հիմա արդեն գազի համար թույլտվություն է տված, պետք է ջերուցում քաշենք գազով, դա էլ արդեն հնարավորություն կա թույլ տվել են, դե ինչքան հնարավոր է այս պայմաններում մենք նաև այս կովիդի պատճառով եւ առիթով բոլոր հարմարությունները կան երեխաները եւ ուսուցիչները դիմակներով են հաճախում դպրոց, կա ալկոգելը, որով իրենք մաքրում են ձեռքերը, այդ պայմանները լրիվ ստեղծված է։ Բայց ցավոք ամբողջ շրջանում, ամբողջ պետության մեջ այս համաճարակային գազը չգիտենք որտեղից կգա, ինչ կլինի։ Մենք անում ենք օնլայն դա, օֆլայն դասերը, օնլայն չենք գնացել։ Ստացիոնալ տեսակ դուք, որ բոլոր դասարները աշխատում են, ուսուցիչները աշխատում են, այդ պրոբլեմը չունենք մենք, վարակման պրոբլեմը։ Դրա համար էլ ճիշտ է, հիմա մենք փայտով ենք տակացնում, բայց հնարավորության սահմաններում շուտ կանենք, որ այդ գազով ջերուցումը անցկացնենք։